Օգտվելով առիթից ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր ժամանակներում իշխանության մաս կազմած եւ չկոռումպացված մարդկանց, որ այդ քաջությունը, համարձակությունը, պատվախնդրությունը ունեցել են, ունենալով հնարավորություն, բայց չեն թաթախվել կոռուպցիոն տարբեր սկանդալների կամ չգիտեմ, այդ էլ է գայթակղություն, որ մարդիկ դիմացել են, անկախ իրենց քաղաքական հայացքներից։ Եվ ինձ թվում է կոռուպցիաները ինքը քաղաքական պատկանելություն չունի։ Այդ կոռուպցիան էր այդ մարդը։ Ամեն անգամ տեղավորվում է ինչ որ մի կուսակցության ցուցակում, շարունակում է իր ուրախ զվարթ կյանքը։ Այդ մի անգամ ասել եմ, նորից եմ ասում, գլխարկը փոխում, ասում ապյաց վլաստ մինյայցը։ X-ը։ Ու ամենամեծ չարիքը այդ մարդիկ են, կուսակցություններ փոխող, տերեր փոխող, անսկզբունք, անթասիբ, այդ մարդիկ վտանգ են ներկայացնում այս երկրի համար, ու մեծ։ Երբ պիտի նույն ձևի այդ երևույթը արգահատելի պիտի լինի։ Եթե մենք ուզում ենք նորմալ երկիր կառուցենք, հա գիտեք չէ այդ մարդը որ կոռուպցիոներ է, դի ասվի դրա մասին, խոսվի եւ հստակ գնահատականներ տրվի։ Այս ոնց որ նախաբան էլի, ես ինչ եմ ուզում ասեմ։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն ես միշտ զերծ եմ մնացել անուններ տալով, անմեղության կանխավարկածը միշտ եղել է ինձ համար շատ կարևոր մի սկզբունք, չեմ ուզում որևէ մեկին, չգիտեմ, թիրախավորել կամ, բայց չեմ էլ կարող չխոսել այն երևույթների մասին, որը որ ինձ այս տարիների ընթացքում անհանգստացրել է, 18 թվականից առաջ էլ անհանգստացրել, հետո էլ անհանգստացրել, ինձ անհանգստացնում է մեր բյուջեի յուրաքանչյուր կոպեկին եւ լումային կպչող մարդկանց։ Այսինքն, տեսեք, ավականու անդամ է, տեղավորվում է ավականու աթորի, հիմնականում դե չեն էլ վարձատրվում, չէ, ավականու անդամները, բայց լավ աղբերներ ունի, կներեք այս խոսքի համար, լավ կռիչ ունի, այդ կռիչը հիմնականում այդ համայնքի ղեկավարներ եւ այլը, ու սենց էլի գործեր են սենց կպցնում էլի, այսինքն միտեղ կարան մի հատ տենդեր շահեն, վատ անեն այդ տենդերը, շատ վատ անեն, որտեղ մեր քաղաքացիները պիտի տուժեն, խաղահրապարակ սարքեն, փոխկապակցված, ջրագիծ քաշեն, չգիտեմ, այս կամ այն գործերը անեն, դրանից տուժում են մեր երեխաները, մեր ծնողները, մեր պետությունը։ Դե կասի դե մարդալի տենդերա, դե շահելա ինչ եք ուզում, չէ, բայց այս օրինակը Ես ինչի համար եմ ասում ես օրինակով, ինձ համար տենց օրինակներ շատ են եղել, նենց չի որ մինչև 18 թիվը չի եղել, արդարության համար պիտի ասեմ եղել է, բայց եթե մենք այս երևույթների դեմ չպայքարենք և աչք փակենք, ասենք դե մերն է, մեր երկիրը երկիր չի դառնալու, մեկ անձից գնումներ այսքան ահագնացող չափերի չեն հասնի և պիտի հստակ գնահատականներ տրվի, հստակ գնահատականներ պիտի տրվի սրան, ինչ անշանակում ծափերի համար մեկ անձից մրցույթ, առանց մրցույթի մեկ անձից ուրեմն գնում են կատարում քիչ չի, այսինքն դա հրատապ է, էլի, ասենք ծափերը այդ մեկ անձը պիտի այդ ընկերությունը պիտի ինդիվիդուալ քաստինգ ապահովի, այդ էլ քիչ չի, մի խտրականություն են դնում, ասում են ծերերի ծափերը ավելի էժան գնով են առնում, քանց երիտասարդներին, դրանց մեջ էլ է տարբերություն դնում, մեր թոշակառուների մեջ և երիտասարդների մեջ։ Արդյոք սա չպիտի հստակ գնահատականների արժանանա, եթե ճիշտ չի, ուրեմն նյութը հրապարակող լրատվամիջոցը թող ներողություն խնդրի, կապ չունի լրատվամիջոցը իշխանական հանդիմադիր է, թող ներողություն խնդրի, որ ստույգ ինֆորմացիա չի ասել, բայց եթե իրականությանը համապատասխանում, այդ մարդը պիտի տեղում չլինի այդ տեղում, չպիտի լինի այդ տեղում, արագ պիտի աշխատանքից ազատվի և քրեական գործ հարուցվի, այդ դրանով պիտի երկիրը երկիր դառնա, ոչ թե էսի մերն է, էսի ձերն է, էսի մեր մարդն է, այս մարդուն բերենք չերես այդ կներեք այս բարի համար չերեզներով բերենք տեղավորենք հակակոռուպցիոն, կոռուպցիոն ստեղ ընդեղ, դե մեր մարդն է,
մեր մարդն է։ Դրանից առաջ էլ M1-ի մարդն ա եղել, նրանից առաջ M1-ի մարդն ա եղել։ Հա դրա համար երկիրը երկիր չի դարել։ Որովհետև ամեն մարդիկ ունեցել են իրանց մարդիկ։ Հիմա արդյոք կոռուպցիա չի, որ այդ տենդերներ շահող, շատ որոշակի նաև մամուլում է հրապարակում, այսինքն այս ավականին շահեց այս տենդերը եւ այլը, ու չգիտեմ, դու գանվել է 300,000 դրամ։ Համոթ է։ Այդ մարդը 15 միլիոն, 20 միլիոն պետությունից քերել է։ Հա կտու գանվի, ինչ ա եղել։ 300,000 չէ 400,000 կտու գանվի։ Ինչ պրոբլեմ կա։ Կտու գանվի կեթա։ Պրոբլեմ չկա։ Բայց դրանից մեր երկիրը շահում է։ Հիմա էսա ձմեռը գալիս է, անցած անգամ եմ ասել, տարիների ընթացքում ճանապարհների ուրեմն սպասարկման հարցը։ Դրանից մեր քաղաքացիները տուժելու են, քիչ չի, մահվան դեպքերն արձանագրվելու ոչ բարեխիղճ, ուրեմն ճանապարհի մաքրման աշխատանքները կատարող կազմակերպությունների։ Վթարներ ալինելու, ցավոք սրտի տուժելու են մեր հայրենակիցները։ Բայց էլի ասել են դե մեր աղբերն է։ Չէ, այս մշակույթը, այս երևույթը պետք է արմատախիլ արվի։ Պետք է արմատախիլ արվի, որովհետև դրա տուժողը կարանք լինենք յուրաքանչյուրս։ Մեր մերձավորները եւ ոչ միայն մեր մերձավորները, մեր հայրենակիցները։ Դրա համար դրանց մասին պետք է աչք չփակենք, երբեք։ Իշխանություն ենք, ընդդիմություն ենք, հետ էական չի։ Հիմա օդի աղտոտվածության մասին երկար ուրեմն ժամանակ ես խոսել եմ, թիրախավորվել եմ, տարբեր բաներ այլ ասել եմ, անտառ այրեց, աղբավայր այրեց, էս արեց, այն արեց, անլուրջ, անհեթեթ բաներ էլի, բայց ուզեմ մի կարևոր, քանի որ ժամանակս ներ, մի կարևոր բանից խոսամ։ Եթե քաղաքապետարանի աշխատողը կամ պատկան մարմինների աշխատողը գնում է շինարարություն աչք կա փակում, որ այդ ցանցը չկա, այդ ցողարկիչը չկա, այն չկա, ինքը մարդ է սպանում։ Ինքը կոսվինի մարդ է սպանում։ Մի խանգարեք ինձ, ծխելու թեմայով հատուկ ես խոսամ, ծխելը սկսել եմ ձեր իշխանության օրոք։ Եվ ծխելը կթարգեմ, որ դուք իշխանություն չլնեք։ Հիմա իմիջիայլոց ելնում է շաբաթներով չեմ ծխում, հետո քարորիայից հետո սկսում եմ ծխել։ Պարոն Դանիելյան, հանուն արդարության ես էլ մեր իշխանության օրոք թարգել եմ ծխելը, հենց որ 0-0։ Կեցեք։ Հիմա շարունակեմ էլի։ Եթե պարոն Եղոյանը թույլ կտա, շարունակեմ։ Թույլ եք տալի պարոն Եղոյան։ Այո, շնորհակալ։ Հիմա ասածս ի՞նչն է, սիրելի հայրենակիցներ, գործընկերներ, որ մենք պետք է մտածենք այս երկրի մասին, մտածենք մեխանիզմների մասին։ Պարոն Աղազարյանը ասեց սրա մասին ենք խոսել, հակակշռման փոխզսպման մեխանիզմների մասին, որ որևիցե մեկը չդառնա այդ բացարձակ այդ բուրգի վերևը կանգնած իշխանությունը, որովհետև ճիշտ է ասում, իշխանությունը մարդկանց ավելի, չգիտեմ, էլի որ ճիշտ բառ օգտագործեն, որ չնեղացնեն ոչ մեկին, հղպացնում է, իհարկե։ Եվ ոնց անենք, որ այս իրավիճակը մեր մոտ չլինի։ Ոնց անենք, որ մենք այդ երկիրը կառուցենք, որ կաշառք վերցնողը, այդ ամաչեն այդ մարդու ընտանիքի անդամները, ամաչեն, դպրոցում գնան, այդ երեխան ամաչի, որ իրա ծնողը կաշառակ երա։ Կներեք այս սուր գնահատականների համար, բայց եթե ուզում ենք, որ մենք նորմալ երկիր կառուցենք, ուրեմն պետք է դա լինի։ Արդյոք կոռուպցիա չի, երբ որ գնում ես այս կամ այն համայնք, եւ տեսնում ես, որ հաստիկներ կան գրանցված, որ այդ մարդիկ այդ հաստիկի հետ կապ չունեն։ Թանգարանում այդքան նմուշ չկա, ինչքան որ աշխատող։ Այդքան նմուշ չկա այդ թանգարանում։ Թանգարանից ավելի, նմուշից ավելի շատ աշխատող կա։ Ես այդ հարցով հրապարակում կանեմ, այդ հաստիկացուցակները, պետական հաստիկացուցակները կհրապարակեմ, ես այդ ուղղությամբ աշխատանք եմ տանել։ Դուք կտեսնեք այդ ուռճացված հաստիկացուցակները, որով հազարավոր մեր հայրենակիցներ կներեք, պետք է պետության հաշվին տուն չպահեն։ Չաշխատելով պետք է տուն